Այդ բարև ձեզ ժողովուրդ ջան, այսօր անոնս չեմ արել, որ եթեր կմտնեմ, հիմա ստացվեց տենց, որ այսօր եթեր եմ մտնում առանց զգուշացնելու, ակի եթերը շատ երկար չի տևելու, կարճ եթերը, այս կան հարցեր, որը պետք է մենք ձեզ հետ զրուցեմ, կիսվեմ և այլը։ Ուրեմն սկսենք առաջի հարցից, ես Լևոն Արոնյանի մասին գրեցի, որ նա որոշեց գնա Ամերիկայի Միացյալ Նահանգներում խաղա Ամերիկայի դրոշով։ Ինքը կարար այնտեղ ապրեր, խաղեր Հայաստանի դրոշով։ Բայց ինքը որոշեց, որ Ամերիկայի դրոշով է խաղալու, իմ վրա հարցակվեցին մի քանի հոգի, չէ, հազարները հասկանում են, բայց մի քանի հոգի հարցակվեցին, որ կլիշե մի կպցրեք Լևոն Արոնյանի և այլը։ Ինչ կլիշե եմ կպցրել։ Հարց եմ տալիս հիմա բոլորիդ, այդ գրածներին, այդ ինչ կլիշե եմ կպցրել։ Ասել եմ Դավաճանա, չէ, Դավաճան ինքը կլներ, եթե Թուրքիայի կամ Ադրբեջանի դրոշի տակ խաղար։ Չէ, նա Դավաճան չի, դա իրա որոշումն է, իրա կյանքի որոշումն է, բայց մի հատ բայց կա, ժողովուրդ ջան, Լևոն Արոնյանից մեր երեխեքը, մեր տղաները օրինակ են վերցնում, ոչ ոք չի կարա ասի, որ ինքը հրճակավոր շախմատիս չի, իրոք հրճակավոր, իրոք փայլուն շախմատիստ է, բայց եթե դու ունես հրճակավորություն, հեղինակություն ազգի մեջ, դու պետք է ունենաս և նաև պատասխանություն, երկրից չեն նեղանում։ Շատ բաներ կարա դուրը չգա, ես Լևոնին հասկանում եմ, ինչ-որ հարցեր կարա դուրը չգա և այլ և այլ, հիմա չեմ խորանում այդ հարցերի մեջ, ես այդ հարցերը չեմ հասկանում, բայց այդ մարդը կարա իրան թույլ տա, համաձայն չլինի, դա իր անձնական կյանքն է, ես չեմ մտնում իրա լվացքի մեքենան, իրա կեղտոտ շորերը փրփրում, գիտեք ինքը ամուսնացավ շատ շուտ, բան դա իրա գործն է, ոչ ոքի գործը չի, չհամարձակվեք, բայց Հայաստանի դրոշի տակ խաղալը, Հայաստանից նեղանալը, հիմա գնալու Ամերիկայի դրոշի տակ խաղալը, այո, դա ցավը, ես մենակ ցավով եմ գրել, ոչ մի բանով ես իրան չեմ նեղացրել, ես իրան վատ բառ չեմ ասել և այլը, բայց այո, դա ցավը, որ Լևոն Արոնյանը Հայաստանից գնում է, ինձ թվում է շատերը համաձայն են, ուրեմն մի կին կար, որը գրեց, որ Կասպարովին չմոռանաք, այդ Կասպարովը այդ ինչ էր, որ այդ ինչով ենք նեղացրել Կասպարովին, որ Կասպարովը սաղ կյանքը ասում էր բաքվեցի եմ, մի անգամ չասեց հայ եմ, դե տղա ջան, այն դու, այն քո Բաքուն, ուրեմն նայեք, Գարի Կասպարովը չնեղացավ Բաքվից, որ Բաքուում հայրին մորթեցին, հրեաներին, ռուսներին և այլը, ինքը շարունակում էր ասել, մինչև մայլ ասում էր, եբեք ինձ, բայց ինքը նեղացավ Հայաստանից, վիզիտիլի ինքը եկել է Երևան, Երևանում ինքը ուզում էր մեծ բնակարան, իրան տալիս էին երկու սենյականոց բնակարան, իրան ասեցին, այն սովետական ժամանակներ, իրան ասեցին, մենք շատ գրոսմեյստերներ ունենք, Կասպարովը այն ժամանակ նոր սկսում էր, ինքը աշխարհի չեմպիոն չէր, բան չէր, որ իրան ասեցին, մենք շատ գրոսմեյստերներ ունենք, Բաքվից եկել եք ձեզ երկու սենյականոց տուն և այլը, նրանք ինձ նեղացան տրանից, որ սաղ կյանքը ինքը էլ չասեց, որ ես հայ եմ, տղա ջան, գյորբը գյորլնի տենց հայություն, ուրեմն գնա ու եղի Բաքինի սաղ կյանքը, այն քաղաքի քաղաքացի քեզ համարի, որտեղ քու հայրին, քու հրեաներին, քու ռուսներին և այլ բոլոր ուրիշ ազգերին մորթում էին, ինչ էր կատարում Բաքվում սաղին գիտեք, Բաքվից չնեղացավ, Երևանից տեղացավ, ու այդ ինձ եսօր երեսով եք տալի, ստեղ ես ճանաչում եմ շատ-շատ հարյուրավոր բաքվեցին, որոնք եկել են Երևան, Երևանը սիրել են, սկսել են ստեղ ապրել, հիմա իրանք երևանցի են, հլը հայրեն մի քիչ են Երևանի սլենգով, են չոր Երևանի սլենգով խոսալ, բան է, հա, լրիվ դառնել են երևանցի, բայց գիտեմ մի քանի հատ բաքվեցի, որոնք միջև հիմա Բաքինից էլ մնացել են, հիմա Ալիևը եթե թույլ տա իրանք վերադառնան Բաքու, հենց հիմա կգնան Բաքու, ուտում են ու ատում են, աշխատում են ու ատում են, ապրում են ու ատում են Երևանը, ուրեմն եկի քաշվենք սենց, դուք Երևանին արժանին չեք, գնացեք ձեր սիրելի քաղաքները, ստեղ մի եղեք, իսկ այն բաքվեցիները, 99% բաքվեցիները, որոնք ստեղ դարան Երևանցի, ես ձեր ցավ տանեմ, մնացեք, սա ձեր երկիրն է, ձեր քաղաքն է, ձերն է, նույնը վերաբերվում է նույն Կիրովա բացիներին և այլը, էսա, էս ձերն է, էս Հայաստանը ձերն է, որտեղից ուզում եք եղեք, հայեք եկել եք ստեղ, սիրեցիք Հայաստանը, սիրեցիք Երևանը, սա ձերն է, ստեղ պետք է ապրեք ու ծաղկացնեք,
Մեկնել գրել է դուք Բարսելոնայում ապրելով ժողովուրդ ջան, ես Երևանում եմ իմ տանն եմ հենց հիմա։ Ես Երևանից ես վերջի 6 ու կես ամիսը երևի դուրս չեմ եկել։ Շատ մեկ-մեկ ես դուրս եմ գալիս, գնում եմ մի 6-7 օրով Իսպանիա, այնտեղ բիզնեսի հարցեր կա։ Ինչ տեղն եմ գցում ու հետ եմ գալիս այլ տեղ։ Ես տեղ եմ ապրում։ Ես դուրս հազարավոր մարդ եմ տեսնում, մոտիկանում են, բարևում են եւ այլն։ Ես Երևանում եմ։ Ուրեմն մյուս հարցը։ Տաքսիստները, ուրեմն երեք երեկոյան շատ էի շտապում, ես ունեմ Իսրայելից բարձր պաշտոն մարդիկ հիմա ուրեն, օրեր ես վերջի երկու օրը իրանց հետ եմ անցկացնում, երկու օր էլ կլինեմ շատ զբաղված, ու շատ վրազում էի, տաքսի պետք է նստեի, ընդհանրապես ես կանչում եմ հեռախոսով տաքսիներ, որ կանչում են, հա, բայց ժամանակ չկար արդեն կանչեի, սպասեի մի անգամ, ուրեմն տաքսիստը ինչա պատասխանում, ուր է գնում, ինչ տարբերություն, տարբերությունը մեծ է, ու են պանի բրածկի եղբայր ինձ, հա, հետո խոսակցություն եղավ, բան եղավ այսօր կիրակի է, ես Իրանով չեմ կարա զբաղվեմ, իսկ երեկ շատ էի շտապում, երկու շաբթի Իրանով կզբաղվեմ, բայց մի հատ հարց եմ տալիս, պարոն Փաշինյան, այդ տաքսիստների, որ սարքել ես Վիշիսլոյ ժողովուրդ, դույս ոչ լիցենզիա կարան ունենան, ոչ հարկ են տալիս, ոչ բան, այս թեմային մի քանի անգամ ես վերադարձել եմ, հիմա էլ եմ ասում, ինչով է տաքսիստը բարձր սանտեխնիկից, աֆիցիանտից, մենեջերից, չգիտեմ կովերից եւ այլն, բոլորը հարկ տալիս են, տաքսիստը չի տալի, ազգը տաքսիստ է սարքում, տաքսին պետք է ունենա լիցենզիա, ով ինքը պետք է տա հարկ, վերջ։ Եթե տաքսիստը չի տալի, ոչ ոքս ուրեմն չեմ տալիս։ Այդ ինչով դարավ ինքը տենց խավի մարդ, բարձր խավի մարդ, որ ինքը չպիտի լիցենզիա ունենա, չպիտի հարկ ուծի։ Այդ ո՞նց եղավ տենց եղավ։ Այդ ո՞նց եղավ տենց եղավ այս Պրոսպեկտում, ասել եմ, թեմայով եմ խոսացի ժողովուրդ ջան, Պրոսպեկտում, Հուսեյնում եւ այլն եւ այլն։ Կանգնում են դուս են յաշիկներով միրգ են ծախում, ոչ հարկ են տալիս, ոչ բան են, ոչ մեդիցինսկի ինչ-որ բան կա, այս ոչ մաքրություն, ոչ մի բան, ոչ հարկ են տալիս, մարդիկ խանութ են բացում, համ արենդային ուծում, համ հարկ են տալիս, համ բան են անում, այն Վարսիկ Տոտան կարում է դնի հենց այնտեղ դուս է, ոչ հարկ է տալի, ոչ վարկ է տալի, ոչ բանը տարածքի բանը գումարը տալիս եւ այլը, ինքը ծախում է իհարկե ավելի էժան։ Սենց է սարքում երկիրը, որ մենք կարանք ինչքան խախտենք, այդքան մեզ օգուտ է։ Ես ինչ անտեր վիճակա։ Ես ինչ անտեր վիճակա աերոպորտում։ Այսօր ինձ զանգում են, այնպես մի հատ բան են ասում։ Մարտիկ, դա բանը նիպասնուխում ես առաջի անգամը չի։ Ես գիշերով մարտիկ եմ հանել աերոպորտից։ Սարքել են հերթ 3 ժամվա հերթ ինքնաթիրանից։ Դա հենց են արել 3 ժամ մարտիկ հերթի մեջ են կանգնած, պասպորտ կոնտրոլի անցնի։ Մի հատ փթիր հակնված մի հատ մուժիկ ընդեղ մանա գալի հերթի մեջ ու ասում ապագա կա, չէ՞, ապագա կա, չէ՞, այսինքն զերը առնում, ընդեղի աշխատող։ Հետո սկսեցին, սկսեց խոսալ ականջներին շփտալը, որ գիտեք ինչ կա, բանը $30 տալիս եք, առանց հերթ հանձնացնում ենք։ Ու տուջը կինոլիս լուխ, այդ $30 Նանա Հակոբյանի ֆոնդին է գնում։ Դա սուտ է, դա տենց բան չկա, բայց այս բարդակը հասել է նրան, որ ապաշկերա կարում են այդ բանը անեն մեր աերոպորտում։ Իսկ ինձ տեսած աերոպորտի, որ կիներ, իր մամաներ ու աղջիկներ, այդ կնոջը իր աղջկան բաց են թողում, երեքն էլ հոլանդական պասպորտով, բաց են թողում մամային, հիվանդ մամային, ասում են, չես կարա անցնես, ուրբաթուր էր, մինչև երկու շաբթի պետք է մնաս տեղ, երկու շաբթի քեզ կվերադարձնենք Հոլանդիա, կամ ապացուցի, որ հայ ես։ Դույս աբսուրդ է, նայեք ինչին ասում, դույս, տենց հարց չկա ժողովուրդ ջան, օրինքի մեջ չկա տենց հարց, ցանկացած երկրում տենց հարց եղավ, Գլավնոյ ուպրավլենի գրաժդանսկայ ավիացի հերեկանիցի, տենց հարց տվողին։ Ձեր առնելով այդ մարդուն այդ կնոջը չթողեցին։ Ես եմ գիշերով զարտել, զանգել մարդկանց եւ այլ եւ այլ, որ իրանց հանել են։ Այդ ի՞նչ ձեւ է։ Duty free-ում ես տեղից թռնելուց ինչ առնում եմ, փչացած է, հինա։ Բաստուրմ են, որ առնում եմ այնտեղ Իսպանիա պետքա տանեմ, ասենք մարդկանց հյուրասիրեմ, տեսնեմ հայկական բաստուրմ են, բան, այդ բանը բացում եմ, այդ պաշկին բաստրում է, որ անեմ ջուրը չռումա, հենց ամեն ինչը փչացած, խավիար են, ինչքանի խավիար են, տեսել եք երևի, շատ համով է, շատ լավն է եւ այլը, աերոպորտից ինչ առնում եմ, փչացած է, չկա կոնտրոլ, լրի բարդակ այս երկիր, ասի հետ ենք մարդ խփենք, ուրեմն կարելի է, այս երկրում ամեն ինչ կարելի է, պաստորեն, օրենք չկա ստեղ, թավիչ ենք տրրցնում, հենց մինչև նա, հազար ներողություն, դա նորմալ է,
Tador malam ia tâna să vor dușa gali, uța or hazar martu, uța or hazar vor zai nentebe Nicol Pașinian, nesma iezer mora. Da normalo, et martin banchen casum. Mai este un xapem et martun iesem nestelu. Tu camarum et da normala. Carabaruțiunea, nahaaruțiunea, învădea, cagbea, ce credem, hazarat banca, data hazuțiunea, cânceacana, da normală, te reg. E zi, evchiri ore în cunii, te arabez. Tot în și vercea pe smichici ore în cum se recă. Spania este doi, zgânuim Italia, abșubem în Italia, et hazar ne reușim bardachiți. Una asta nu-i bardachiți. Spania e ore în cam. Ես երկիր այ մարդ, ինչ Հունաստանում, ստեղ պետի հելա այնքան հացրպանիր ուտենք Հունաստանին հասնեն ունե։ Այդ իչ թավիշ են խաղում, ոչ մի բանը կանտրոլ չունի, ոչ մի բանը իրա ձևը չունի, օրենքը չունի, կարգը չունի։ Հա ես ծանոթեր ունեմ, իմ ցանկացած հարցը լուծում եմ, մի զանգով լուծում եմ։ Păi stai martic în ce apropo, mă amen martic în ce, n-ar avea vorbit să ne Toi se stas la vorbit cum asta, a, în terov internatare, în terov internatare, te înțeleg la preluen, în achelue, da normal, da? În tane, echelei, Eric și Ara Ciorner, în carțico, echelei în bană, vor. Havacanie, în ce acoșum, în pogă, în havacum, pagezi din pogă, în havacum, vor pe ca ban. Am să can, ire cazăr drama, ești vor, te-ți bană. Ասում այսյան իսկ այս բաները պատեզները եփ են մաքրվելու գումարը տալիս են եփ համ ակրվելու մա երկու շաբաթը մեկ մաքրում ո՞նց երկու շաբաթը մեկ մաքրում ուրեմն ես գումար չեմ տալու իսկ որ հիմա գնամ այնտեղ ես հետաքրքրվեմ այդ ժեկում գնամ հետաքրքրվեմ բոլորին շատ վատ կլինի ինձ ասում է պարոն Ամատունի ձեր բանը ձեր պատեզը միշտ մեկ մաքրելու ենք եւ այլն։ Դա էլ էլի ստացվում է որ ես եմ ստեղ ապրում ես պատեզը մաքրալը։ Մնացածը մարդ չեմ։ Դա նորմալ է։ Ասեցի չէ, համակարգ կլինի որ բոլոր պատեզները մաքրվում են։ Դե չէ ես օրենքը ձեռս քրեականով մտնելու եմ ձեր մոտ։ Դա տենամ այդ փողը ուրա գնում ո՞նց է գնում։ Կանցե կանցո Պարագվայ չեն, էլ էս էսի երկիր ենք ուզում սարքենք։ Մետ կոնտրոլ կլինի այս երկրում։ Բոլորը գիտեն, Երևանցի գիտեն Մարքսի փողոցը որն է։ Հիմա այս թազանունը չգիտեմ, Մարքսի փողոցը Նալոգովինա, այստեղ։ Նալոգովի դեմը նստած ծախում են բանջարեղին ու ձուկ։ Սիգա։ Էլեմաս Նալոգովի դեմ նստած վաճառում են այդ սիգա ու բանջարեղին։ Հավեսա, չէ՞։ Քանի օրենքը խախտում։ Հարկ չի տալիս։ Վաճառելու իրավունք չունի, չեք չի տալիս, ապրանքը որտեղից է ոչ ոք չգիտի, եւ այլ եւ այլ։ Քանի օրենք ախախտ, նայեք։ Հենց Նալոգովի դեմը։ Ոչ ոքին ոչ մի բան։ Անտեր ենք, անտեր երկիր մի հատ, ով ինչ ուզմա թողանի։ Եվ վերջապես ոտենց չի։ Գառնին, գառնից խոսանք հիմա։ Իմացաք ինչ եղավ։ Փակել էին գառնին ժամը 1-ից մինչև ժամը 8-ը։ Հարսանիք էր։ Այդ ինչով էս հրճվել այդ հարսանիք անես։ Ինձ հետո զանգում են Գորջան, գիտես, էսի մեր մոտիկներն են ինչ որ հարցերով որ ես քրիտիկայեմ իմանում, մեր մոտիկներն են չան, ասելու են։ Ես մոտիկ այդ հարցում չունեմ, միշտ իմացեք։ Ով ուզում եք եղեք, իսկ եթե իմ մոտիկն է տենց բանը արել, 1000 անգամ ամոտիրան։ Մարդին չի ճանաչող, եթե տենց բաները անում, անկարգություն անում, իրան ամոթ, բայց եթե ինձ մոտիկ մարդը ու ինչ արգելով Հայաստանում ինքը տենց բան կարում անի, իրանը երկու անգամ, իրանից երկու անգամ շատ եմ արցնելու։ Այդքանից չես արգել, որ տենց բան ես արել։ Ոնց այդ գարլին հորը դուքյաններ ինչներ գնացել ես ընդ է հարցանեք ես արել, սաղորը փակել ես տուրիստ չի կարացել։ Այդ ինչ տուրիզմ ես զարգացնում։ Այնոկորտին հարցն որ ասի, տաքսիստի հարցն որ ասի, Գառնի հարցը, գառնիում հարսանիք անում, գառնին պակը։ Էդ ո՞նց եղավ տենց եղավ, էդ ո՞վ իրանք ունի տես բանանի։ Դե բարձրես իսկ ասա Քոչարյանին ժամանակները վերադարձել են, բան չի փոխվի, Գորջան, դու էլ մի արի, ստեղ տանջվի, գնա քո Իսպանիայում հանգիստ ապրի։ Ո՞վ կարար գառնին փակեր։ Էդ իշ պապայի դուքյան եք սարքի, արա էդի։ Էշմիածինն էլ փակեք, Սևանն էլ փակեք։ Գեղցիությունը չեն կարում ձեր մեջից հանեն, կարա։ Փագել եմ։
Այդ փակելու տեղը մի քանի հատ ATS-ը առնեիր։ Երեխեքին ասեիր, այսի ձեր հարսանիքի նվերնա, Հայաստանին ես ենք նվիրել։ Ինչ համով ու սիրուն կներ, չէ՞։ Չէ, ձեր գաղափարը դրան չի ասում, գարլին ենք փակե մեջը, խորոված ենք երեք, քաբաբ ենք երեք։ Այդ է ձերը, դրանց եկում հակարդակ չկա։ Ինչ հատ հետաքրքիր է, այդ հարցով զբաղվելու են, թե չէ, թե էլի սվաղելու է պատերին գնա մորանանք սաղս։ Կոպեկ առ կոպեկ, որ գոռում է հրապարակում են միկրոֆոնը ձեռը, կոպեկ առ կոպեկ, ուրա։ Հերիքը խաբեք, արա մեղք է ազգ, ես ազգի կործանվում արդեն մեղքը։ Մի հատ էլ բան, վայն ուչինի, ուրեմն նայեք ինչ ռազմական ուչինի անցնելու մի քանի երկրի մեջ, Հայաստանը մասնակցումը, Ռուսաստանն է բան և այլ ՕԴԿԲ-ն մեր այսպես ասած մեր հերոսները ՕԴԿԲ-ը գյորբը գյորլներ է ՕԴԿԲ-ն, հիմա Հայաստանը մասնակցելու է վայն ուչինի, այնտեղ լինելու են Պակիստանի զորքերը, ուդ ուտ ուչաստվեց, բայց իխ վայն ուչինի, բրավո, տրան ասանք, այն Պակիստանը, որ մեր դեմ կրվում էր Արցախում, ես վերջին պատերազմում, Պակիստանը տատալնի, որ օգնությունը ուղարկեց Ադրբեջանին, մենք իրանց հետ հիմա վայն ուչինի ենք անում, այդքան ստրուկ ենք արա։ Արա մի հատ ինքնասիրություն չունեք, ձերդ խպես սեղանին ասես, Պակիստանիներ չունեմ վայն ուչինի անելու։ Այդ ինչ օրն ենք, այդ ինչքան ստրուկ ենք, ով պտի մեզ հարգի։ Մենք ունենք հարգելու տեղ, ժողովուրդ, որ մենք հիմա վայն ուչինի լինելու է, մենք Պակիստանի հետ հավատացեք վաղը թուրքերի հետ ենք անցկացնելու, որ սեն շարնակվեց։ Ես չեմ հասկանում, ինչքան կարա սա շարնակվի, ինչին են գնում։ Անոնս դրել եք Փաշինյանական, ոչ, էլ եմ ասում, ես Փաշինյանի կողմից եմ հենց հիմա, քանի պարլամենտում նստած է քոչարականը, ուժ սերժականները, ես Փաշինյանի կողմից եմ, բայց ինձ ալին շատ քրիտիկա անգարս Բոշուկչյանի Փաշինյանին, ինչ վայն ուչին ինձ Պակիստանը Մաբիզինյոնի, ինչի մասին է խոսքը։ Արդի ամոթը, ախար մենք մեզանով գլուխ են գովում, մենք, ինչը դուք, ստրուկից ենք ամ ոչ մի բան եք։ Վեց ամիս առաջ մեր ժողովրդին կոտորող զինվորների հետ, մենք գնալու ենք նավային ուչենի, դա նորմալ է։ Я очень надеюсь, что мое правительство это решение отменит. И Армения будет гордой, ձեր սեղանի խպելով կասի, մի նի բույ մուջասվոց նայից ուչենի, պակատան Պակիստան։ Ես շատ հույս ունեմ, որ մեր երկիրը, մեր կառավարությունը գոնե այդ մի բանը կանի։ Ուրեմն ժողովուրդ ջան, հիմա այլ փակ թեմայից խոսամ, ռազմաարդյունաբերության և այլը, ուրեմն ես հանդիպեցի մեր պաշտպանության նախարարի հետ, զրույց եղավ, սենց ասեմ, մի քանի նախարար ես տեսա, մի քանի շտաբի պետ տեսա, զրույց եղավ և այլը, ինչը որ էսր որով կա, դեռ ամենա լավն է։ Ուրեմն հարցերը դնում է շատ կոնկրետ, հարցերը լուծում է շատ կոնկրետ, հարցերին ասում է սենց, կամիսաներ ստեղծվի, ամեն ինչը պետք է ստուգվի, եթե խանգարող բան եղավ, անձամբ եմ պատժելու։ Ինքը ուզում է ռազմաարդյունաբերություն ստեղ զարգանա, ինքը ուզում է զենք, ինքը ուզում է կոռուպցիայի դեմ պայքար, ես գիտեմ ինքը ինչ ձև է վերաբերվում նրանց, ով որ այն ժամանակ տարել են, չեմ մանրամասները չեմ ասում, բայց լավ է այդ մարդկանց ծեծեին, շանսատակտային, քան այն օրը, որ ինքնակցում, մի լավ բան կա, ուրեմն դա իմանանք, ու ինքը իրոք փորձում է, մենք մոտարապես 10-11-ի ֆիրմա ենք ընդեղ, երկրորդ հանդիպմանը, որ հա մարդը գործի մարդը, մարդը փորձում է գործանել, աստված տա, ես պատմելով չգիտեմ դա, ես իմ աչքի տեսածն եմ ասում, մեր խոսածածն եմ ասում և այլը, մարդը փորձում է բանանի ու շատ համառ անում, աստված տա, որ ամեն ինչ ստացի, աստված տա։ Մի
Քանի օրից 3-ից 5 օր մոտարապես ես կմտնեմ էֆիր, մի քիչ ավելի մանրամասնացեմ, հիմա ինչ մենք անում ենք ծրագրային արդյունաբերությունում, Ժողովուրդ ջան, դա դուրս է գալի ֆինալին, то есть ես չեմ կարող բաց ասեմ ամեն ինչը, բայց ինձ թվում է մի քանի լավ նորություն փակած ձևով ես ձեզ կկարողանամ ասել. Բոլորին շնորհակալ եմ, բոլորից սիրում եմ, լավ եք։